Բարև ձեզ, պատկերացրեք մենք ունենք մի զանգված, այդ x թող լինի ինչ-որ մի զանգված, որի մեջ կան ինչ-որ արժեքներ, ասենք 7, 10, 22, ինչու՞ չէ։ Հիմա, մենք ուզում ենք, այսինչ պատճառներով, ավելացնենք մի հատ արժեք ամենասկզբից, այստեղ։ Ոչ թե փոխարինենք 7-ը ինչ-որ արժեքով, այլ ավելացնենք մի հատ արժեք ձախ կողմից, զանգվածի, okay? Ինչպես դա կարող ենք անենք։ Դե եկեք այս լոգիկան, ուրեմն գրենք մի հատ ֆունկցիայի մեջ, a.shift, function, որը ուրեմն կընդունի մի հատ զանգված եւ մի հատ արժեք, եւ կանի հենց դա, այսինքն այս արժեքը կավելացնի ձախ կողմից այս զանգվածի։ Կարաչակեմ այս պահին պաուզա տալ վիդեոն եւ փորձեք այս ֆունկցիան ինքնուրույն գրել։ Okay, իսկ հիմա եկեք միասին գրենք, տեսնենք ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն, որպեսզի մենք ավելացնենք առաջ ամենասկզբից, եթե մենք անենք r0val այսպես, չէ՞, եւ կանչենք ուրեմն a.shift-ը ինչ որ x-ով եւ 10-ով ասենք, թե չէ՞։ Եկեք տեսնենք alert x-ը ինչ վիճակի կլինի։ Ահա 10-10 22, եկեք 10 չէ, մի քիչ ուրիշ թիվ, չգիտեմ, 99-ը, ահա։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք ընդհանրապես սենց անենք, մենք կփոխարինենք 0 ինդեքսի արժեքը տրված արժեքով եւ ահա կունենանք 9, 99, 10, 22, բայց մենք դա չենք ուզում, մենք ուզում ենք ստանանք 99, 7, 10, 22, հա, ուզում ենք ավելացնենք արժեքը ձախից, ոչ թե փոխարինենք 0 ինդեքսը այդ արժեքով։ Այդ նշանակում է, որ մենք պետք է այս ֆունկցիայի մեջ բոլոր այս արժեքներին զանգվածի մեջ բրթենք մի հատ դեպի աջ։ Okay? Այսպես ասած, shift անենք, հա, ենկոմ բրթենք դեպի աջ։ Okay, դա ինչպես է կարելի անել։ Դե մի հատ էլեմենտար վարիանտ, որ մենք կարող ենք ուրեմն վերջին ինդեքսի արժեքը վերցնենք եւ իրեն ուրեմն վերագրենք հաջորդ ինդեքսի մեջ, այսինքն +1 ինդեքսի մեջ։ Հետո այդ ինդեքսը ուրեմն հաջորդ ինդեքսը ուշադրություն դարձնենք եւ իրեն կոպի անենք ստեղ, հետո իրեն կոպի անենք ստեղ, հետո նոր էս 99-ը կոպի անենք 0-ի մեջ։ Այսինքն հիմնականում քանի որ մենք երբ որ loop ենք անում, մենք զանգվածին loop ուրեմն loop ենք անում ձախից դեպի աջ, եկեք այս անգամ loop անենք աջից դեպի ձախ։ Այսինքն let i to mini r.length -1, սա ուրեմն մեզ կտա վերջին ինդեքսը, չէ՞, այսինքն եթե երկարությունը սա 3 է, ապա -1 կտա 2, որը կլինի հենց մեր վերջին ինդեքսը։ Քանի դեռ ուրեմն i-ը ավելի մեծ է կամ հավասար 0-ին, այսինքն մենք ուզում ենք շարունակել, միչև i-ը հասնի հենց 0-ին, առաջին ինդեքսին մեր, չէ՞։ Հիմա քանի որ մենք մեր այս փոփոխականը պետք է մի հատով փոքրանա, մենք պետք է անենք i հավասարը i -1, չէ՞։ Իրականում սա կարելի է նաև գրել այսպես i - հավասարը 1, նույն ձևի ոնց որ մենք տեսել ենք + հավասարը 1, նաև կարող ենք ասենք - հավասարը 1, նույն բանն է ստացվում։ Okay, այսինքն սա եւ սա նույնն են։ Մենք նաև կարող ենք դա գրել այսպես i --. Սա նշանակում է, որ i հավասար է i -1։ Okay, ուղղակի կարելի է գրել i --. Okay, նույն բանն է ստացվում։ Լավ, իսկ հիմա ուրեմն մենք կարող ենք ուրեմն այդ զանգվածի այս ինդեքսը վերցնել ու ստանալ առաջին անգամ 22, հաջորդ անգամ 10 եւ վերջին անգամ 7, չէ՞։ Եվ մենք ինչ ենք անում դրան։ Մենք ուրեմն վերագրում ենք նրան i + 1 ինդեքսում։ Հա, օքեյ։ Այսինքն եթե մենք սկսում ենք 2 ինդեքսով, մենք վերցնում ենք 22-ը եւ կոպի ենք անում 2^-1, այսինքն 3 ինդեքսի մեջ։ Այսինքն 22-ը մենք կոպի ենք անում 3-ի մեջ։ Հետո i --, այսինքն իջնում ենք մի հատ ներքև, եւ 10-ը կոպի ենք անում i + 1, այսինքն կոպի ենք անում 2-ի մեջ։ Հետո իջնում ենք, հասնում ենք 0-ին, կոպի ենք անում 0-ի արժեքը, այսինքն 7-ը, i + 1, այսինքն 1-ի մեջ, 0+1 եղավ 1, չէ՞, 1-ի մեջ։ Եվ ահա, այսինքն 7-ը գալիս է ստեղ, 10-ը գալիս է ստեղ, 22-ը գալիս է այնտեղ։ Պատկերացեցիք։ Եվ վերջում ուրեմն իրականում եկեք ուրեմն սա չանենք, որ պատկերացնենք ինչա կատարվում։
Ահա 7 7 10 22. Ինչու 7 7 10 22? Դե եթե պատկերացեք մենք ունենք այս զանգվածը եւ մենք անենք sense x x 1-ը թող լինի x 0։ Եկեք մոռանանք այս շա մասին, մի բա, օքեյ։ Եթե մենք sense անենք, ի՞նչ կլինի։ Ինչ զանգված մենք կունենանք։ Դե ի՞նչ հաստատում, որ x 0-ն դա 7-ն է, որը մենք վերագրում ենք 1-ի մեջ, այսինքն կլինի 7 եւ 7 եւ 22, չէ՞։ Այսինքն այն փաստը, որ մենք կոպիա ենք անում կամ վերագրում ենք ինչ որ մի արժեք, ինչ որ ինդեքսի մեջ, չի նշանակում, որ իր արժեքը մեկը ջնջվեց։ Չի նշանակում, չէ՞։ Հետևաբար, եթե մենք sense անենք, մենք կոպի ենք անում անընդհատ, ոնց որ ձախից դեպի աջ, բայց ամենաառաջին 0 ինդեքսը, որ մենք կոպի ենք անում մի հատ դեպի աջ, ինքը դեռ մնում է իր արժեքը։ Հետևաբար, մենք ունենք 7 7 10 22, բայց այս տողով մենք 0-ի արժեքը փոխում ենք 7-ից դեպի այ հենց արդեն մեր նոր արժեքը, որը 99 է։ Այ հիմա մենք ունենք 99 7 10 22։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ստեղծեցինք մի հատ ֆունկցիա, որը վերցնում է զանգված եւ ինչ որ արժեք, եւ բոլոր արժեքները այդ զանգվածի ուրեմն ինքը բրթում է մի հատ դեպի ձախ, ներողություն դեպի աջ, եւ ավելացնում է այս արժեքը ամենասկզբից, այսինքն 0 ինդեքսից, բայց էլի ինքը չի փոխարինում որևէ արժեք, ինքը մնացած արժեքները ուղղակի բրթում է այն կողմ, հա։ Օքեյ, շատ լավ։ Հիմա իրականում այս տիպի ֆունկցիա կա զանգվածի կցած unshift, ու մենք կարող ենք տալ ինչ-որ արժեք 99 եւ տեսնենք իր արդյունքը run control 99 7 10 22։ Հիմա հիմնականում երբ որ մենք ունենք ֆունկցիա, որը մի բան է անում, ասեք ավելացնում է, արժի նաեւ ունենալ մի հատ ֆունկցիա, որը հակառակն է անում, հանում է։ Այսինքն կա մի հատ ֆունկցիա, որը կոչվում է shift, որը ճիշտ հակառակն է անում։ Այսինքն եթե մենք ասենք, եկեք սա հանենք, shift, shift-ը ինչ անում։ Shift-ը ամենաառաջին արժեքը հանում է եւ մնացած բոլոր արժեքները բրթում է դեպի հետ։ Բրթում է հետ, հա, բրթում է դեպի ձախ։ Այսինքն ինչա ստացվում, եթե ստեղ մեր զանգվածի երկարությունը 3 էր, shift անելուց հետո երկարությունը դառնում է 2։ Նայենք։ Ահա, 10 22։ Եվ իրականում է shift-ը, երբ որ մենք կանչում ենք, ինքը բացի նրանից, որ հանում է առաջին արժեքը, ինքը նաև վերադարձնում է այդ արժեքը։ Հետևաբար, մենք կարող ենք alert անենք հենց shift-ի արդյունքը եւ կտեսնենք, մենք կստանանք, մենք shift, ինչի՞ չի հավանում իմ գրածը։ Alert հետո։ Ահա, դա ստանում ենք 7, այսինքն առաջին արժեքը մեզ վերադարձնում է shift-ը, այսինքն հերիք չի ինքը հանում առաջին արժեքը, նաև այդ նույն արժեքը վերադարձնում է մեզ։ Եվ հետո, երբ որ ուրեմն մենք այդ զանգվածը ուրեմն նկարում ենք, մենք տեսնում ենք, որ իր մեջ միայն մնացել են 10 եւ 22։ Ահա մենք ունենք երկու շատ հարմար ֆունկցիաներ, որ հնարավորություն է տալիս զանգվածի սկզբից ավելացնել կամ հանել արժեքներ։ Հիմա, օքեյ, մենք կարող ենք ավելացնենք եւ ավելացնենք եւ հանենք արժեքներ սկզբից։ Ուրեմն մենք պետք է որ համապատասխան նույն էլի արժեք ֆունկցիաներ ունենանք, որը հակառակն են անում։ Ավելացնում են եւ հանում են ամենավերջից։ Եվ այո, կան հենց այդպիսի ֆունկցիաներ, push եւ pop։ Push նշանակում է բրթել, հա, այսինքն մենք ունենք մեր զանգվածը եւ մենք բրթում ենք ամենավերջից ինչ որ մի արժեք։ Այսինքն մենք եթե x.push անենք, չգիտեմ, in-ը, ահա, alert անենք x-ը, մենք կունենանք, խնդրեմ, 7 10 22 9 9 9։ Այսինքն ինչ է ստացվում, որ push-ը բրթում է ամենավերջից։ Իսկ pop-ը, pop այդ, հա, ինքը հանում է ոնց որ վերջից, հա, pop։ Pop-ը ուրեմն ամենավերջից այդ արժեքը հանում է։ Այսինքն ինքը մոտավորապես այն անում, ինչ որ shift-ն անում, բայց հակառակ կողմից։ Այսինքն եթե հիմա մենք անենք x.pop եւ alert անենք x, կտեսնենք, որ մենք կունենանք ընդհանրապես 7 եւ 10։ Իսկ եթե x.pop-ի արժեքը մենք alert անենք, ինքը հերիք չի, որ հանում է վերջին արժեքը, ինքը նաեւ վերադարձնում է այդ արժեքը։ Shift-ին բավականին նման, ուղղակի հակառակ կողմից։ Ահա, խնդրեմ, ուրեմն մենք ստանում ենք 22, այն ինչ որ pop եղավ, այն ինչ որ դուս եկավ մեր ժանգվածից, եւ 7 եւ 10-ը ինչ որ մնաց։
Okay, քանի որ մենք 22-ը հանեցինք։ Okay, շատ լավ։ Ուրեմն մենք ունենք 4 հատ ֆունկցիա։ Unshift, որը ավելացնում է shift, որը հանում է ձախ կողմից, pop, որը ավելացնում է ներվացում, push, որը ավելացնում է եւ pop, որը որ հանում է աջ կողմից։ Եվ այդ ամենը ուրեմն կա արդեն կցած զանգվածի վրա եւ մենք կարող ենք նրանց օգտագործենք։ Ինչ կայֆա։ Էլ ինչ կարող ենք անենք զանգվածով։ Պատկերացնենք մենք ունենք երկու հատ զանգված եւ ուզում ենք այդ զանգվածներին կպցնենք իրար։ Այսինքն ստանանք մի հատ մեծ զանգված, որի մեջ կլինի 7, 10, 22, 88, 23, 19։ Okay, եկեք փորձենք գրել այդպեսի ֆունկցիա, let concat, concatenation, հա կպցնել։ Ուրեմն սա կվեսնի երկու հատ զանգված, a եւ b, ինչու՞ չէ։ Եվ ուրեմն մենք չենք ուզում եղած զանգվածները փոխենք, այլ ստեղծենք մի հատ նոր զանգված, որի մեջ մենք ուրեմն կոպի կանենք բոլոր արժեքները a-ից, հետո բոլոր արժեքները b-ից, եւ կվերադարձնենք այդ ուրեմն մեր նոր զանգվածը։ Ինչպես դա կարող ենք անենք։ Դե կարող ենք օրինակ անենք a.forEach function, եւ ուրեմն result.push անենք val։ Իսկ մենք push-ը, որ ավելացնում է ամենաաճ կողմից։ Ահա։ Մա նույնը b-ի համար, b.for each li function, որը կվեսնի ինչ որ val, եւ add val-ն է, նաեւ result.push val։ Նու այդ կամ բան։ Okay, եկեք փորձենք, alert անենք, ուրեմն concat x եւ y։ Եվ աշխատացնենք, ինչ կստանանք, 7, 10, 22, 88, 23, 19, այդքան բան։ Պարզում է մի հատ concat կա, ուրեմն զանգվածից արդեն կցած, նենց որ մենք կարող ենք անենք x.concat y, այդպես, եւ ինքը ինչ կան, ինքը կվերադարձնի, ինքը ոչ թե ավելացնում է x-ին, օրինակ push-ը հենց եղած զանգվածին փոխում է, ավելացնում է այդ հենց իր զանգվածի մեջ։ Concat-ը դա չի անում, concat-ը ստեղծում է մի հատ նոր զանգված, որի մեջ լինում են բոլոր արժեքները, ուրեմն առաջին զանգվածից եւ ուրեմն տրված զանգվածից, եւ նոր վերադարձնում է այդ նոր զանգվածը, ինքը ոչ մի եղած զանգված չի փոխում։ Ուշադրություն դարձրեք այս դետալին։ Ուրեմն կան ֆունկցիաներ, որոնք որ փոխում են եղած արժեքները, ու կան ֆունկցիաները, որոնք որ վերադարձնում են նոր արժեք, հա։ Օրինակ map-ը, հա, որը վերադարձնում է նոր զանգված, եղած զանգվածը չի փոխում, filter-ը չի փոխում, իհարկե for each-ը դե ոչ մի բան չի փոխում, եւ այն push pop-ը, shift-ն ու unshift-ը օրինակ կոնկրետ փոխում են եղած զանգվածը, նենց որ զգուշեղեք եւ գիտակցեք դրանց տարբերությունը։ Okay, դե եկեք տեսնենք աշխատի concat-ը, այո, աշխատում է, ահա, խնդրեմ։ Եվ image-ալոս դրանից հետո, եթե մենք alert անենք x-ը կամ alert անենք y-ը, կտեսնենք, որ x-ը ու y-ը չեն փոխվել։ X-ը դեռ 7, 10, 22 է, y-ը դեռ 82, 23 եւ 19 է։ Հա, խնդրեմ, մի հատ շատ հարմար ֆունկցիա, որը անունը concat է։ Էլ ինչ կարող ենք անենք զանգվածների հետ։ Դե պատկերացրեք, մենք ուզում ենք գտնենք index-ը ինչ որ մի արժեքի։ Նո, ասենք պատկերացրեք, մենք ունենք ինչ որ մի զանգված, եկեք սա անենք, որի մեջ կան ինչ որ լիքը խառը արժեքներ։ Ինչ որ ես ու ահա, եւ ինչ որ 3, ասենք դա։ Եվ մենք ուզում ենք մի հատ գրենք մի հատ ֆունկցիա, որը կվեսնի ինչ որ զանգված, ցանկացած զանգված, եւ կվերադարձնի առաջին index-ը այն տրված արժեքի։ Okay, եկեք սենց անենք, ուրեմն let find index, գտի index-ը function, որը կստանա զանգված, եւ գիտեք ինչ, եկեք ընդունենք ուղղակի ֆունկցիա։ Եվ ինչ մենք կանենք, մենք ուրեմն ամեն ուրեմն արժեքի համար կկանչենք այս ֆունկցիան եւ կասենք ֆունկցիա, այս n արժեքն է, որը ուզում էիր, թե չէ։ Եթե այո վերադարձու true, եթե ոչ վերադարձու false, դա filter-ին բավականին նման է, եթե նկատում եք։ Այսինքն մենք ինչ կարող ենք ստեղ անենք, ուրեմն ուրեմն քանի եկեք loop ստեղծենք, let i of in 0, քանի դեռ i am ավելի քիչ է comes r.length, եւ ստեղ ուրեմն i++,
չէ՞։ Հիմա ստեղ անում ենք հետևյալը, ուրեմն կանչում ենք if, եթե function-ին կանչում ենք եղած արժեքով, եւ նա վերադարձնում է true։ Այդ ժամանակ մենք վերադարձնում ենք հենց այդ index-ը։ Իսկ ինչ վերադարձնենք, եթե ոչ մի բան չբռնի։ Պատկերացրեք, մենք եկեք ուղղակի find index կանչենք, մի հատ, մի րոպե։ Find index այս զանգվածով եւ մի հատ function կտանք։ Ահա։ Դուք։ Հա, ճիշտ է։ Որը կվերցնի ինչ որ մի արժեք եւ եկեք վերադարձնենք true այն ժամանակ, երբ որ այս արժեքը հավասար է, չգիտեմ, 100-ին։ Եկեք աշխատացնենք։ 4 Okay, եկեք տեսնենք, 4-րդ ինդեքսում է 100-ը, 0, 1, 2, 3, 4, այո, 4-րդ ինդեքսը, սա ճիշտ է աշխատում, իսկ ինչ կլինի, եթե մենք ընդհանրապես true տանք, եթե ինքը հավասար լինի մի թվին, որը ստեղ չկա, ասենք մի հատ այնս խառը թիվ, չէ, օ-օ, դե այդ ժամանակ ինքը ոչ, այս return-ը երբեք չի կանչվի, ինքը կգա հասնի ստեղ ու կվերադարձնի undefined, Եկեք դրա տեղը վերադարձնենք կոնկրետ ինչ որ մի արժեք -1, որը այտենց ինդեքս չի կարող լինի, չէ՞, ինդեքսները սկսում են 0-ից, այնց որ -1-ը կարող է լինի ոնց որ կոնվենցիա, հա, որ մենք հասկանում ենք, որ եթե մենք տեսնում ենք -1, ապա ինդեքս չկա։ Օքեյ, հիմա եթե ուրեմն աշխատացնենք այս արժեքի համար, մենք գտնենք -1, այսինքն այսպիսի արժեք չկա։ Իսկ եթե դնենք ուրեմն 10 օրինակ, ահա, խնդրենք վերադասնի 1։ Հիմա եթե արժեքը կրկնվի 2 անգամ, ինքը ընդհանրապես կվերադասնի առաջին գտնված ինդեքսը։ Այսինքն, ստեղ չնայած կան 10 ստեղ եւ 10 ստեղ, առաջին 10-ը գտնվում է 1 ինդեքսի մեջ, հետեւաբար մենք կստանանք 1, չէ՞։ Կարող ենք նույնպես օգտագործելով այս ֆունկցիան գրենք մի հատ ուրիշ ֆունկցիա, որը գտնում է ոչ թե ինդեքսը, այլ հենց արժեքը։ Այսինքն մենք կարող ենք պատկերացրեք, ստեղ ասենք մի հատ let find, ոչ թե find index, այլ find, որը ուրեմն կվերցնի նույնպես մի հատ զանգված, մի հատ զանգված եւ ինչ որ function, եւ ուրեմն այն պահին, երբ որ այս ֆունկցիան վերադասնի true ինչ որ արժեքի համար, մենք կվերադասնենք հենց այդ արժեքը։ Իսկ ոնց դա կարող ենք անենք, եկեք օգտագործենք find index-ը։ Մենք կանչենք find index, բաց կտանք r եւ fun-ը։ Դա մեզ կտա ինչ որ index, չէ՞։ Հիմա եկեք ընդհանրապես, եթե if i-ը հավասար չէ -1-ին, այսինքն իրոք գտնվել է այդ արժեքը, ապա այդ ժամանակ եկեք վերադասնենք r i արժեքը։ Մնացած բոլոր դեպքերում return անենք undefined։ Այսինքն, եթե արժեք չենք գտել, վերադասում ենք ոչ մի արժեք, undefined։ Եթե արժեք գտնվում է, այսինքն index կա, հա, մինուս index չի, այլ իսկական real index-ը, իր համապատասխան ուրեմն արժեքը մենք կարող ենք վերադարձնենք։ Եկեք տեստավորենք սա, այսինքն find, եւ եկեք գտնենք առաջին արժեքը, որ ավելի մեծ է, քան, չգիտեմ, 100։ Կա՞ տենց արժեք։ Չկա, մի հատ էլ նայենք մեր զանգվածին։ Լավ, ավելի մեծ է, քան 50։ Առաջին արժեքը, որ ավելի մեծ է, քան 50։ Կա, հեսա, 55։ Okay. Այսինքն ինքը շատ հարմար բան է, որպեսզի ասենք, եթե մենք ունենք զանգված, որի մեջ կան լիքը խառը, օրինակ օբջեկտներ, ու մենք ուրեմն ստուգում ենք օբջեկտի անունը, ասենք թե, չէ՞։ Մենք կարող ենք find-ով գտնել առաջին մարդը, ում անունը, ասենք թե, չգիտեմ, Ռուբեն է, կամ Մայք է, կամ Ջոե է, կամ եւ այլն։ Այսինքն search-ի ժամանակ սա շատ հարմար է օգտագործել։ Հիմա, այո, երկու ֆունկցիաներ արդեն կան կցած, ուրեմն զանգվածին, մենք կարող ենք անենք ուրեմն x.minopes, այս ֆունկցիա ներքին ֆունկցիան, որ պաշտվեցինք, պահենք, մնացածը արդեն դնջենք։ Ահա, մենք կարող ենք անենք x.findIndex եւ պաշտանք իրան մի հատ sense ֆունկցիա։ Հիմա էս եթե alert անենք, մեզ կտա 3, ինչու, որովհետև 3 ինդեքս ունեցող արժեքը առաջինն է, որի համար այս ֆունկցիան կվերադասնի true, որովհետև 7-ը ավելի մեծ չի քան 50, 10-ը չէ, 22-ը չէ, 55-ը այո, իսկ սա որ ինդեքսի մեջ է, 0, 1, 2, 3, աշխատեց։ Իսկ եթե ուղակի անենք find, նա կվերադասնի հենց 55 արժեքը, ոչ թե ինդեքսը իրա, այլ հենց իրեն։
Շատ լավ, շատ հարմար։ Լավ ֆունկցիաներ են եւ բոլորը ուրեմն կցած են հենց զանգվածին, որ մենք կարող ենք օգտագործենք։ Հիմա զանգվածը իրականում էլի ֆունկցիաներ ունի։ Հիմա եթե դες հետաքրքիր է, ուղղակի ուզում եք մի քիչ կարդալ ու հասկանալ ինչ է, անում ենք հետեւյալը։ Մեր Google-ն ենք օգտագործում, Google-ը ու գրում ենք հետեւյալը՝ JavaScript, ծագման լեզուն, զանգված array եւ գրում ենք API։ API-ը ինչ է։ Application Programming Interface, կարճ ասած, ինքը այն ֆունկցիաներն են եւ ընդհանուր այն բանալիներն են, որոնք որ դրսից մեզ համար հասանելի են, այսինքն որոնք մենք կարող ենք օգտագործենք, որպեսզի շփվենք զանգվածի հետ։ Mapper, Reducer, Filterer, For Each-ը, Push Pop, Shift Unshift, Concat, Find, FindIndex, բոլոր այս ֆունկցիաները իր API-ի մասնիկներն են։ Okay, այդ ամեն ինչը իր API-ի մի մասն է, ինչի մի մասը, որտեղ էլի կա։ Էլի կան ֆունկցիաներ, լիքը։ Հիմա եկեք search անենք։ Հենց առաջինը այս MDN-ը կարող եք օգտագործել, քնշեմ, որ մտնում ենք ստեղ, ստեղ array-ի մասին ամեն ինչ կա, ամբողջ ինֆորմացիա, նաև եթե մենք for each օրինակ ունենանք, ահա քնշեմ օրինակներով եւ այլն, հեսա լիքը ֆունկցիաներ կան ստեղ։ Քնշեմ push, pop, տեսնում եք, չէ՞, reduce-ը կա, reverse means կա։ Կարճ ասած, նույն սորտավորման ուրեմն ֆունկցիաներ կան, la da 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 da։ Բնականաբար ես ամեն մի ֆունկցիայով չեմ կանցնի, ես այս դասընթացներում, նենց որ ինքնուրույն ուղղակի նայեք, քթեք այն ֆունկցիաները, որ ձեզ հետ աշխում են եւ սկսեք օգտագործել եւ խաղալ իրancs հետ։ Այդքան բան, հույսով ոնց է, պարզ է, շուտով կհանդիպենք, առայժմ։